Երկչուհի Հասմիկ Կարապետյանը վերջին շրջանում ակտիվացել է։ Նա բավականին ակտիվ է սոցարթակներում, հաճախ է լուսանկարներ հրապարակում ցույց տալով իր և իր երկու փոքրիկների ժամանցը։ Օրերս Հասմիկը սոցիալական ցանցի էջում հարցուպատասխաներ կազմակերպել, հետևորդներից մեկն էլ հետաքրքրվել էր. Արդյոք նա երրորդ անգամ մայրանալու է, թե ոչ, Հասմիկը բացասական պատասխան է տվել։ Հիշեցնենք, որ Հասմիկ Կարապետյանն ամուսնացել է 2015 թվականի հուլիսի 6-ին ամերիկահայ դիջեյ, երաժիշտ, պրոդյուսեր Շանթ Քիրմիզյանի հետ։ Սկզբնական շրջանում զույգն ապրում էր Կանադայում, սակայն տարիներ առաջ նրանք տեղափոխվեցին Հայաստան մշտական բնակության։ 2016 թվականին ծնվել է նրանց դուստրը Տաթևը, երկչույն դստերը տեսահոլովակ էր նվիրել «Իմ Տաթև» անունով, որում նկարահանվել էր դուստրը և ամուսինը։ 2020 թվականին երգչուհին որդի է պարգևել ամուսնուն, ում անվանակոչել են Գրիգոր։ Իր հարցազրույցներից մեկում երգչուհին նշել է «Շատ պատահական եմ իմացել, որ բալիկ եմ սպասում, հղիությունս 6-7 շաբաթական էր, սակայն չէի էլ կռահում այդ մասին», ասել է երգչուհին։